Այժմ տեսնենք ինչ է սպասում 2026 թվականի հունիս ամսին ջրոց համաստեղության տակ ծնված մարդկանց։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի ջրոցներին։ Սիրելի ջրոցներ, ձեր անձնական ոլորտում լինելու է խնդիրներ, լինելու է դժվարություններ, բայց այդ խնդիրները, դժվարությունները ժամանակավոր են։ Խելացի եղեք, ուշադիր եղեք, որովհետև ամեն ինչ կախված է ձեզնից։ Սիրելի ջրոցներ, եթե դուք մի քիչ ձեր էմոցիաները, ձեր տարօրինակ մտքերը ճիշտ արտահայտեք, հնարավոր է, որ դուք կարողանաք այդ իրավիճակից հաղթանակով դուրս գալ։ Իսկ եթե ընդհակառակը դուք միայն մտածեք ձեր մասին, սիրելի ջրոցներ, հատկապես ովքեր որ ամուսնացած են, ձեր կյանքի մեջ, ձեր անձնական կյանքի մեջ կմտնի հետագայում պրոբլեմներ, ընդդուք մինչև բաժանություն, ընդդուք մինչև պետական, դատական համակարգի դիմեք։ Այն ջրոցները, ովքեր որ ամուսնացած չեն, երկար ժամանակ ինչ-որ անձնական հարաբերություններ էր ցույց տալիս, սիրելի ջրոցներ, բայց այստեղ ցույց է տալիս, որ ձեր այդ անձնական հարաբերությունները փոխվելու են։ Դուք մի այլ աշխով եք տեսնելու, հասկանալու եք, որ թե այդ տղամարդը, թե այդ կինը այն մարդը չէ, որի հետ որ դուք կարող եք հետագայում ձեր անձնական հարաբերությունները կարգավորել, բայց չկա չարիք առանց բարիք, ամեն ինչ լինելու է Աստծո տիեզերքի հովանավորության տակ։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի ջրոցների ֆինանսական ոլորտում, հաջողություն է ցույց տալիս, հնարավորություն է ցույց տալիս, նոր ձեռքբերումներ է ցույց տալիս, հնարավոր է ձեր սեփական գործունեությունը հեռահար կազմակերպությունների հետ, հնարավոր է ձեր սեփական օնլայն աշխատանքը դա էլ է հնարավորություն տալիս։ Գիտեք ինչ, սիրելի ջրոցներ, հնարավոր է, որ երկար ինչ-որ ծրագրեր ունեք, որ չեք կարողանում այդ ծրագրերը իրագործել, բայց այս դեպքում հնարավոր է, որ հունիս ամիսը հնարավորություններ լինի, որ դուք այդ միտքը, այդ իդեան, այդ ծրագիրը կարողանաք նյութականացնել։ Հնարավոր է երկրից իրոք, երկրից տեղափոխվելու եւ ձեր սեփական գործունեությունը այլ երկրում կազմակերպելու հետ կապված հնարավորություն լինի։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի ջրոցների առողջական ոլորտում 2026 թվականի հունիս ամիսը, սիրելի ջրոցներ, կա առողջական խնդիրներ, բայց մի վախեցեք, այստեղ ցույց է տալիս, որ անպայման կատարեք բժիշկների ցուցումները, կլինի լավացում, կլինի ապաքինում։ Նաև այսպիսի իրավիճակ է ցույց տալիս։ Գիտեք ինչ, սիրելի ջրոցներ, հնարավոր է, որ ձեր առողջական խնդիրը կախված լինի ինչ-որ մի նեգատիվից, որպեսզի դուք կարողանաք ամբողջովին ապաքինում լինի, կարողացեք սամաքրեք, որպեսզի եւ բուժ օգնությունը, բուժ զննումը լինի բարեհաջող։ Կկատարվի արդյոք ձեր երազանքը, սիրելի ջրոցներ, 2026 թվականի հունիս ամսին։ Հատկապես ֆինանսական ոլորտում հնարավոր է սեփական գործունեությամբ զբաղվելու հնարավորություն։ Այժմ տեսնենք ինչ է սպասում 2026 թվականի հունիս ամսին ծնկներ համաստեղության տակ ծնված մարդկանց։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի ծնկներ